Ողջույն հարգելի հետևորդներ, կրկին Նարիի խոհանոցում եք եւ այսօր սկեսրոջս հետ միասին պատրաստելու ենք ֆիլոխմորով շատ արագ եւ շատ համեղ փախլավա։ Հարգելի հետևորդներ, մեզ անհրաժեշտ է ընդամենը ֆիլոխմոր, ընկույզ, կարակ եւ մի քիչ նրբություն եւ այսպիսի գեղեցիկ փախլավան շատ արագ պատրաստ կլինի։ Մինչ կհետևեք տեսանյութին, հարգելի հետևորդներ, եթե դեռ չեք բաժանորդագրվել իմ ալիքին, կխնդրեի անպայման բաժանորդագրվել, հետևել, որպեսզի բաց չթողնեք նմանատիպ համեղ եւ արագ բաղադրատոմսեր։ Ինչպես նշեցի, մեզ անհրաժեշտ էր ֆիլո տեսակի խմոր, դարչին, ընկույզ եւ կարակ։ Կարակը հալեցնելու եմ, վերցրել ենք 300 գրամ կարակ, բաղադրատոմսը բոլոր չափաբաժիններով կնշեմ մեկնաբանությունների բաժնում։ Կպատրաստենք մինչ կհալի կարակը, կպատրաստենք նաև օշարակը։ Օշարակը պատրաստելու եմ շաքարավազով, անհրաժեշտ է 1 բաժակուկես շաքարավազ եւ 1 բաժակ ջուր։ Լավ եփելուց հետո կավելացնեմ կես կիտրոնի հյութ։ Այսքանը հարգելի հետևորդներ, մինչ կհալվի կարակը եւ օշարակը պատրաստ կլինի, ընկույզին կավելացնենք 1 թեյի գդալ դարչին, կխառնենք, որպեսզի ավելացնենք շերտերին։ Հենց սկսեց օշարակը լավ եփվել, ավելացնում ենք կես կիտրոնի հյութը եւ անջատում ենք կրակը։ Մի քանի գտալ հալած յուղ ենք լցնելու թավայի մեջ, այն թավայի մեջ, որտեղ պետք է պատրաստենք փախլավան, մի քանի գդալ յուղ լցնելուց հետո կտարածենք եւ ֆիլոխմորը հատ-հատ շերտ-շերտ բացելով կդնենք թավայի մեջ, ամեն շերտին դնել ենք յուղ եւ ընկույզ։ Այսպես շարունակելու ենք մինչեւ խմորի վերջանալը։ Առաջի շերտը տեղավորելուց հետո մի քանի գտալ հալած կարակ ենք լցնում, տարածում ենք եւ ավելացնում ենք ընկույզը։ Նույն ձև կրկնելու ենք մինչեւ բոլոր պարագաները վերջանան։ Ինչպես տեսակ հարգելի հետևորդներ, շերտերը դասավորեցինք, յուղապատեցինք, ընկույզը լցրեցինք եւ արդեն պատրաստ է։ Կտրատելու ենք, կտրատելուց հետո մնացած յուղը տարածելու ենք շերտի վերին հատվածում, այս արանքներում, որտեղ որ արդեն կտրված կա արել ենք եւ տեղափոխելու ենք ջեռոց թխվելու։ Թխելու եմ 180 աստիճանի ներքո 30-ից 40 րոպե, կախված ձեր ջեռոցի ջերմաստիճանից։
35 րոպե անց նայեք ինչպիսի գեղեցկություն է ստացվել, հարգելի հետևորդներ, արդեն պատրաստ է։ Հիմա կհանեմ եւ արդեն պատրաստի օշարակը տաք վիճակում լցնելու ենք պատրաստի փախլավայի վրա։ Ահա այսպես, հարգելի հետևորդներ, վերջում ցանկության դեպքում կարող եք նաև մի փոքր փայլի համար մեղր ավելացնել։ Ինչպես նշեցի, փայլի համար ես մի փոքր մեղր եմ ավելացնում եւ այս կանը մի 2-3 ժամ մնալուց հետո լավ կներծծվի եւ պատրաստ կլինի արդեն մատուցման։ Հարգելի հետևորդներ, այս կանն էր այսօր մեր բաղադրատոմսը, եթե հավանեցիք, ապա կիսվեք ձեր ընկերների եւ բարեկամների հետ։ Հիշեցնեմ, որ գտնվում եք Նարեի խոհանոցում, եթե դեռ չեք բաժանորդագրվել հարգելիներս, ապա անպայման բաժանորդագրվեք, սեղմեք զանգակի կոճակը եւ հավանեք, որպեսզի բաց թողնեք համեղ եւ նմանատիպ արագ բաղադրատոմսեր։ Հաջողություն հարգելի հետևորդներ, մինչ մյուս հանդիպում։